Բացի, խնդրեմ, պարոն Թուրոսյան։ Պարոն վարչապետ, որպես ամփոփում, եթե թույլ կտաք, ամեն դեպքում մի կոչով դիմեմ մեր հայրենակիցներին, քանի որ, ինչպես նշեցի, սա սովորական շնչառական, այսինքն նոր շնչառական վարակի ամեն դեպքում կանխարգելիչ միջոցառումների, որոնք մենք խորհուրդ ենք տալիս միշտ սեզոնին, այսինքն խուսափել հիվանդ մարդկանց հետ շփումից, հազացող, փրշտացող, պահպանել անձնական հիգիենայի կանոնները, հատկապես ձեռքերի լվացման տեսանկյունից, դրանք ամենաէֆեկտիվ միջոցներն են կանխարգելման, և ես կրկին կոչ եմ անում հետևել դրանց, հատկապես հաշվի առնելով այս նոր տեսակի վիրուսի շրջանառությունը ամբողջ աշխարհում, այսինքն ձեռքերը հաճախ լվանալ, եթե հնարավոր է այդ անտիսեպտիկ նյութերով, ինչպես նաև դուք նշեցիք, բանակում սահմանափակող միջոցառումները, մենք մեր մյուս գործընկերների հետ ենք աշխատում և բոլոր տեսակի փակ տիպի, այսինքն շատ կուտակումներ ունեցող հաստատություններում կրկին առաջարկում ենք սահմանափակող միջոցառումներ կիրառել, մինչև ամբողջությամբ կվերանավտանգի, շնորհակալություն։ Շատ լավ, դուք այդ հակասեպտիկ միջոցները խոսեցիք, հիմա շատ տարածված են այդ սպիրտային հիմքով այդ ձեռքեր ալկոգելերը, ընդ որում ուշադրություն եմ հրավիրում, որ հայկական արտադրության շատ լավ կան այդ ալկոգելերը և կոչ եմ անում օգտագործել հայկական արտադրության այդ միջոցները, մանավանդ որ մյուսներից այդքան էլ հաճելի հոտ չի գալիս, իսկ հայկականից ընդհանրապես հոտ չի գալիս։